հաջորդ խորհրդարանում լինելու եք։ Ես չեմ կարող նման հարցի պատասխանել, նման հարցի կարող պատասխանել որը նախ ժողովուրդը, ինչպես նաև քաղաքական թիմը։ Քաղաքական թիմի հետ հանդիպում, քննարկում ունեցել եք այդ հարցում, օրինակ պարոն Փաշինյանի հետ հանդիպում։ Պարոն Փաշինյանի հետ նման հանդիպում ոչ, այդ համատեքստում չի եղել։ Իսկ ձեզ հանրությունը դեռևս վստահում է ձեր իշխանության արդյոք կարծում է, որ պետք է վերադառնա այս իշխանությունը։ Ես չեմ կարող գնահատական տալ, դա ամենալավը ընտրությունները կտան, բայց եթե այսպես ավելի շատ էս աչքին տեսանելի բանով նայենք, հա, ապա կան ազդակներ, որ այո, իշխանությունը ունի աջակցություն։ Նույնիսկ պատերազմից հետո դեռևս հանրությունը վստահում է ձեզ։ Ես կարծում եմ, որ կա վստահություն, ես չեմ ասում, որ վստահության չափ չեմ նշում, բայց վստահություն կա, այո։ Ունակ շրջել եք Երևան քաղաքում զրուցել բնակիչների հետ պատերազմից հետո, ինչ են կարծում, արդյոք պետք է այս իշխանությունը նորից ղեկավարի երկիրը։ Կարծիքներ տարբեր կան, այսպես շրջել եւ բնակիչների հետ զրուցել չէ, բայց շրջում եմ եւ իմ եւ այսինքն գործով եւ տարբեր մարդկանց հետ եմ հանդիպում, բայց դրանից որևէ եզրահանգման չեմ կարող գալ։ Ես կարծում եմ նորից, որ որևէ արդյունք հնարավոր կլինի գնահատել, միայն ընտրությունների արդյունքը հնարավոր կլինի, այսինքն դրանով կգնահատվի աջակցություն կա թե ոչ։ Ես եկ ասում եմ, որ այսօրվա անդիմությունը ավելի ուժեղ է, մատնանշելով Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Արթուր Վանեցյանին, նշում է, որ իրենց վարկանիշն ավելի բարձր է, քան ձեր իշխանության եւ նաեւ պարոն Նիկոլ Փաշինյանին։ Դուք կիսում եք այդ կարծիքը։ Կարծիքը բնականաբար չեմ կիսում, բայց էլ եմ ասում, դա իմ գնահատականը չպիտի լինի եւ ոչ էլ որևէ մեկի, ով նշում է, որ այսինչն ուժեղ կամ այնինչ, հա։ Գնահատողը պիտի լինի ժողովուրդը։ Եվ այստեղ ամբողջ խնդիրը, որ ժողովրդի այս ամենակարևոր ինստիտուտն է, որը պիտի կայանա ոչ վերջ, այսինքն ընտրություններով ընտրել իշխանություն։ Դուք հիմա նայում եք Ռոբերտ Քոչարյանը վարկանիշ ունի Հայաստանում։ Ես չեմ կարող ասել Ռոբերտ Քոչարյանի վարկանիշի մասին ոչինչ։ Զրուցելուց չեք պարզել։ Հանրության մեջ կան եւ դեմ եւ կողմ կարծիքներ։ Ես չեմ, որ պիտի գնահատեմ Ռոբերտ Քոչարյանի, ասենք, վարկանիշը։ Նկատի ունեմ այդ զրույցների ժամանակ ինչ դիրքորոշում են ներկայացնում, օրինակ ասում են, չէ, պետք է ձեր իշխանությունը վերադառնա նորից։ Կան մարդիկ, որ ասում են, որ այո, ոչ թե պետք է վերադառնա, այլ ընտրելու են այսինչ քաղաքական թիմին։ Ինչ հասցրեցիք այս տարիներին անել խորհրդարանում ու ինչ չհասցրեցիք իրականացնել ինչպես իշխանություն։ Դուք ի նկատի ունեք որպես պատգամավոր, թե ընդհանուր որպես քաղաքական թիմ։ Եվ նաև որպես իշխանություն։ Դե որոշ օրենսդրական նախաձեռնությամբ ենք հանդես եկել, ինչպես նաև այդ գիտեք, ես ոլորտային տնտեսական հանձնաժողովի անդամ եմ եւ այնտեղ իմ հիմնական գործունեությունը եղել մասնագիտական։ Ինչ հասցրեցինք անել, բնականաբար այն ամենը, ինչ որ դա թափանցիկ եւ բաց է եղել, հա, ինչն ենք հասցրել, որտեղ ենք որոշ թերացումներ ունեցել եւ այս ամեն ինչը պետք է վերագնահատել եւ հասկանալ, որտեղ ոնց կարևորը սխալներից հետո չկրկնել դրանք։ Օրինակ հանրությունը ինչ ակնկալում էր ձեզանից, արդյոք իշխանությունը կարողացավ իրականացնել։ Օրինակ ինչ խոստում էիք տվել, դա կարողացաք 2.5-3 տարիների ընթացքում ի կատարածը։ Ես կարծում եմ մասամբ այո եւ մասամբ ոչ։ Ինչն եք օրինակ իրականացել, ըստ ձեզ ո՞րն էր ամենագլխավոր հարցը, որ կարողացաք լուծել երկրի համար։ Դուք հիմա այնպեսի հարց եք տալիս, գլխավոր հարցը, որ կարողացաք լուծել։ Ես սոցիալական ինչ-որ հարց եք լուծել։ Սոցիալական հարցեր լուծվել են բնականաբար, այս ընթացքում դուք տեղեկ եք, որ տարբեր եւ նվազագույն աշխատավարձի չափն ամբարձրացել եւ տարբեր, հա, եւ զինվորականների, բուժ աշխատողների եւ այլ այս սոցիալական մասով, բայց ես կարծում եմ կարևոր, շատ կարևոր այլ ավելի կարևոր են համակարգային փոփոխությունները, հա, օրինակ կոռուպցիայի դեմ պայքարում հաջողել է, ես կարծում եմ, մեր իշխանությունը հաջողել է համակարգային կոռուպցիայի մասին, եմ խոսում, չեմ խոսում, զուտ որ կարող է ինչ-որ օղակում, ինչ-որ միտեղ նման բան կրկնվի, հա։ Եթե ուզում եք, այսինքն որևէ մի ոլորտ նշեմ, ես կարող եմ ասել, որ կոռուպցիայի դեմ պայքարում հաստատ հաջողել է։ Դրա համար նաև ժողովուրդը ընտրելու է ձեզ, դուք վերադառնալու եք իշխանության միայն այդ հարցի համար, թե կուզի։ Չէ, ես ձեր հարցը ուղղորդում եմ, հա, միայն այդ հարցի համար չէ, ես կարծում եմ, ժողովրդի համար կարևոր է, որ ինքը իմանա, որ ինքն է ընտրողը իշխանության եւ ինքն է հերաշնողը իշխանության։ Այս ամենակարևոր բանն է, որը պետք է ապահովել։
Տեսեք, այս ընթացքում, որ ամենաշատը քննադատվել է ձեր իշխանությունը նրա համար, որ դուք չկարողացաք պատերազմից հետո գերիներին վերադարձնել, այդ հարցին այդպես էլ լուծում չի տրվի, մինչև իշխանափոխություն չլինի, դուք այդ կարծիքին եք։ Ես այդ հարցը չէի ուզեն ընդհանրապես հանրային, որ ներքաղաքական հարթակի բերել այդ հարցը, հա, իշխանությունը կհեռանա, գերիները կվերադառնան, իշխանությունը կմնա, գերիները կմնան, սա ընդհանրապես այս ներքաղաքական շարքումների, գերիները չեն վերադարձվում, Ադրբեջանը հրաժարվում է վերադարձնել մեր ռազմագերիները։ Հիմա դուք ինքներդ ասում եք Ադրբեջանը հրաժարվում է եւ չի կատարում իր ստանձնած պարտավորությունները։ Այստեղ մեղքի բաժինը կոնկրետ հստակ երևում է, ում մեղքն է։